Տվյալ դասման հնամեծ կշիրում են ապահովագրական կենսաթոշակներից ասելը, շուրջ 150 միլիարդ դրամ հանրապետության գլխավոր դատախազությունը, թե պատկան բարգիները, թե կառավարությունը ազգային ժողովի և դա պիտի արձանագրած լինի։ Ընդ որում պիտի նշեմ, որ 3 տարվա այդ կոմպոնենտ վճարների գումարները, որոնք որ վճարվում էին, արդեն իսկ պակասեց կրի վճարում են ընդհանրապես 1 տարվա կտրվածքով իսկ շուրջ 26 միլիարդ դրամ է տնտեսվել կապված մեծ հայերականի կենսաթոշակառուի և ոչ օրենսդրական փոփոխությունների հետ։ Կապված այն հանգամանքի հետ, որ մենք պատկերել ենք բնականոն գործունեությունը, կուզենայի այստեղ վկայաբերել մի քանի իրադարձ, դրանցից թերևս մեկը վկայաբերեմ, որ այս տարվա 2014 թվականի հունիսի 5-ի հրապարակումներից մեկն է, որ թոշակառուները Երևանի են գալիս Խաչիկյանին, ու Սուրակյուն էր անդրադարձել այն խնդիր, որ կապված գաղթիկ և անկաղթիկ կենսաթոշակների վճարման հետ, որ բազմաթիվ կենսաթոշակառուներ չեն կարողանում ստանալ իրենց կենսաթոշակները, որովհետև բանկային համապատասխան մասնագետները չեն այցելում նա։ Պետք է նշեմ, որ մեր գործնական ընթացքում կենսաթոշակները աճել են շուրջ 3 անգամ, դա 2005-ից 2006 թվականներն են։ Այս ընթացքում կենսաթոշակների աճը, որ մենք ներկայացված է սոցիալական ապահովության պետական ծառայության համակարգի կայքում, կուզենայի ներկայացնել որոշ փաստական տվյալներ մասնավորապես 2006 թվականի հունիսին միջին ապահովագրական կենսաթոշակը կազմել է 11,351 2010 թվականի 28,647 ուզենայի հավատել նաև կենսաթոշակառուների քանակը 2010 թվականին, ասիկա համատով թվերով ասեմ, 520,000, 2011 թվականին 599,000 դրամ, որ 2011 թվականին ապահովագրական կենսաթոշակի չափը կազմել է 128,701 դրամ, կամ մեր համատած ընդամենը տարբերությունը 20,641-ից 28,701 ընդամենը 24 դրամի տարբերությունը և կենսաթոշակների թվի նվազեցումն էլ ինքը տալիս ենթադրելու, որ պիտի կենսաթոշակները թերապես կենսաթոշակների գումարերում վճարում են, թերապես նվազել, այլ ոչ թե ավելանային 11,2 միլիարդ, այլ հանգամանքները կարող չէ ցանկանա այստեղ անդրադառնալ։ Պիտի ասեմ, որ այս 10 միլիարդի հետ կապված իսկապես բարեկեշտ մոդուլության մեջ են եղել ոչ միայն այդ պատասխանատուները, այլ նաև դժբախտաբար հանրապետության ղեկավարության նմանատիպ տվյալները ներկայացրել և բազմիցս նաև այս թիվը արձարացվել է, որ ինչպես ներկայացրեցի, ինչպես պետական բյուջեի հաշվետվության, այնպես համապատասխան իրավական պայմանների գործունեության մեջ իր անդրադարձը չի ունեցել։ Ցանկանալի նաև այստեղ չեմ կարծում, որ մամուլի ասումիսն է, որպեսզի այն տվյալը ևս ներկայացնե, սրանով թերևս սահմանափակեմ և անդրադառնամ 2 կարևոր հանգամանքի։ Առաջին, բոլորս ենք հիշում, որ շուտով կլրանա մեծ հայերականի 70-ամյակը և դրան հետևից իհարկե կենսաթոշակները ներողություն։ Նյուրնբերգի դատավարությունը, որ սկսեց նոյեմբերի 1-ին և ավարտվեց գրեթե 1 տարի անց հոկտեմբերի 20-ին։ Մեր այս դատավարությունը, որ իր կարևորությամբ թերևս հնչում է այդ դատավարությանը, տեղում է արդեն 2 տարուց ավելի դատավարությունը, ինչպես նաև կաղանդի ճամկետը և օգտվելով արդյունքից, քանի որ այլ արդյունք չէ ունենում, ցանկանալ շնորհակալություն այդ բոլոր այլ մարդկանց, ովքեր այս ընթացքում եղել են անվաստանյաներ և մասնավորապես իր կողքը, դրանք և իմ հարազատներն են և իմ հարազատներն են։ Շնորհակալություն նաև իմ բոլոր եկերներին, շնորհակալություն իմ հարազատ ուսակցության այն անդամներին, ովքեր այս ժամանակահատվածում նաև իմ կողքը ներել։ Կուզենայի նշել այս գործի հետ կապված, որ այս տարինայ ֆուտբոլի աշխարհաշնություն է, երբ որ թիմը բարձրացնելու է, անկախ նրանից,
Միջազգային կապ լատիներ եմ դեղմի դեպեն ինտենցիա, որ իտար է ծակում։